Մամիկոնյանց փողոցի վրա գտնվող քննչական կոմիտեի այս նորակառույցը շահագործման հանձնվեց անցյալ տարի։ Պետությունը սրա կառուցման վրա ծախսել է ավելի քան 2.5 միլիոն դոլար։ Երեք բարձրացած քամուց տուժեց նաև այս շենքը։ Շենքի աջ կողային պատի թիթեղյա երեսպատման շերտն ամբողջությամբ պոկվեց։ Երեք ականատեսները տեսանկարահանել են, թե ինչպես թիթեղները պատից պոկվելով ընկել են բակ և փողոց։ Ըստ հարևանների տուժող անցորդներ չեն եղել, մեկ ավտոմեքենա է վնասվել։ Մեքենա էր կանգնած, մենք այդ ձենից եկանք, տեսանք ընգլատեղ այս ծառնել պահել էր այդ բանը, որ չեկավ կպավ ուղակի ստեղ այս մեր ռեշուտկեքին։ Այդպես ընկած էր մեքենայի վրա, մեքենան լրիվ փչացել էր, ոնց որ եկան այդ բանից հետո նկարեցին, ինչ արեցին, բանային գնացին։ Քննչական կոմիտեի դիմացի շենքում բնակվող կնոջ խոսքով միայն ծառերի շնորհիվ թիթեղները թրջելով չեն եկել և հարվածել իրենց պատուհաններին։ Բարձրացած քամուց հետո հիմա շենքի բնակիչները մտավախություն ունեն, որ եթե քննչական կոմիտեի շենքը ծածկող թեթև թիթեղները չամրացվեն, դրանք վաղը նորից կարող են պոկվել։ Բանը լավ շարժվում, այդ քամուց գնում գալիս այլի, էդի եթե չամրացնեն, էդ էլ է պոկվելու, եթե մի հատ էլ քամի լինի, այս որ սենց ուղիղ երևում է, էդի սենց լավ գնում գալիս է, քամու ժամանակ ուժեղ գնում գալիս է։ Այսօր շինարարները նորից փակցնում էին պոկված թիթեղները։ Թիթեղյա շերտի վերականգնման ծախսերը հոգում է ագատ 777 ընկերությունը, նույն ընկերությունը անցյալ տարի ամրաններ ստացել երեսպատման պատվերը։ Թիթեղներով փակվել է կոմիտեի բարձրահարկ վարդագույն տուֆից կառուցված մասնաշենքը։ Պայմանագրով նախատեսված է եղել նաև երաշխիքային սպասարկում։ Եթե այդ երաշխիքային սպասարկման շրջանակներում էլ ընկերությունը իրականացնելու է քամու պատճառած վնասների վերականգնումը, և որևէ լրացուցիչ ֆինանսական միջոց այդ նպատակի համար չի հատկացվելու։ Ճիշտ է, դրյալ պարագայում վնասվել են թիթեղները ուշքին քամու պատճառով, բայց այդուհանդերձ այդ սպասարկումը իրականացնում է ընկերությունը։ Նշված ագատ 777 շինարարական ընկերությունը վերջին երկու տարում կատարել է քննչական կոմիտեի վարչական մասնաշենքի կառուցապատման մեծ մասը, առանց բաց մրցույթի, պետությունից ստանալով ավելի քան 1.2 միլիոն դրամ, որը մոտ 2.5 միլիոն դոլար է։ Շինարարական ընկերության հիմնադիրը Աղվան Կարապետյանն է, ով նաև քննչական կոմիտեի ղեկավար Աղվան Հովսեփյանի ղեկավարած Նիգապարան հայրենակցական միության նախագահության անդամ է։ Քննչական կոմիտեի կառուցապատմանն առնչվող վերջին գնումներից մեկը ևս կատարվել է ագատ 777-ից, այս անգամ շենքի երեսպատման համար, վճարվել է ավելի քան 120,000 դոլար։ Ըստ տվյալ մրցույթին, շենքի պատերի և շեպերի 2110 մետր քառակուսի երեսապատում իրականացնելու համար հատկացվել է 57.774.200 դրամ։ Պայմանագրով նախատեսված ժամկետներում երեսպատման աշխատանքները իրականացվել են։ Տնտեսագետ Արագալոյանի խոսքով Հայաստանում երբեք մեծ գնումները պատահական ընկերություններից չեն արվում։ Գնումների ինստիտուտը մեր մոտ բավական հաջող հեղինակազրկվել է տարիներ շարունակ։ Բոլորս էլ հասկանում ենք, որ այդ չինովնիկը, ցանկացած չինովնիկ, ինչ որ շահ ունի պետական գնումը դրան տալու, գիտեք, ամբողջ խնդիրն է, որ մի տեսակ այդ մրցույթների մասնակցությունը, եթե հետևեք, կնկատեք, որ մշտապես մասնակցում են նույն ընկերությունները, և եթե լրջորեն զբավեք, կնկատեք, որ որոշակի հերթականություն կա այդ ընկերությունների միջև։ Տնտեսագետը դժվարանում է գնահատել, թե որքան վնաս է կրում պետությունը մեկ անձից կատարվող հնարավոր կոռուպցիոն գործարքներով զուգորդվող գնումների պատճառով, միայն հիշեցնում է տարիներ առաջ ճանապարհային ոստիկանությանը վերաբերող կոռուպցիոն բացահայտումը։ Պետավտոտեսչությանը հատկացրել էր որոշակի քանակությամբ բենզին, որի 60%-ը պետավտոտեսչության ղեկավարը յուրացրել էր, 40%-ը ծախսել էր իր ղեկավարած հիմնարկի կարիքները կամ ֆունկցիաները կատարելու վրա։ Այսինքն 60-40%, ինձ թվում է, սա ինչքան էլ անհավանական է, բավական օրինաչափ երևույթ է Հայաստանում։